Սիրելի հետևորդներ, ողջ ֆին։ Այսօր սիրով ձեզ կներկայացնեմ կանաչ ծիրանի մուրաբայի պատրաստման եղանակը։ Անկեղծ ասած, կանաչ ծիրանն ինձ համար նորություն էր, եւ սիրով այսօր կիսվում եմ ձեզ հետ նրա պատրաստման եղանակով։ Եթե ձեզ համար էր այն նորություն, ապա անպայման գրեք ինձ մեկնաբանությունների բաժնում։ Եվ այսպես ծիրանները նախապես լավ լվանում են խոսող ջրի տակ, որից հետո մաքրում ենք կեղևը եւ լցնում թասի մեջ։ Մաքրում ենք հնարավորինս բարակ, քանի որ ծիրանները առանց այդ էլ փոքր են։ Մաքրված վիճակում ծիրանները ինձ մոտ կշռում են 1 կիլոգրամ 300 գրամ։ Առայժմ դնում ենք մի կողմ, վերցնում ենք կացա, նրա մեջ լցնում 1 լիտր ջուր եւ 1 ճաշի գթալ սոդա։ Կացան տեղափոխում ենք կրակին եւ թողնում, որ եռա։ Առանձին թասի մեջ լցնում ենք 1 կիլոգրամ 300 գրամ շաքարավազ եւ մոտավորապես 150-160 մլ ջուր։ Կացան տեղափոխում ենք կրակին եւ եփում օշարակ մարմանդ կրակով։ Երբ սոդայա ջուրը սկսում է եռալ, նրա մեջ լցնում ենք ծիրանները։ Թողնում ենք այստեղ 1-2 րոպե, ոչ ավելին, որպեսզի ծիրանները չկորցնեն իրենց տեսքը եւ շատ չփափկեն։ Սոդայա ջուրը նպաստում է, որ ծիրանները պահպանեն իրենց տեսքը պատրաստման ընթացքում։ Հենց մասան սկսում են եռալ, անմիջապես ծիրանները հանում ենք եւ լցնում սառը ջրի մեջ։ Եթե ունեք սառույց, անպայման ջրի մեջ ավելացրեք սառույց։ Այս էտապում օշարակը սկսում է եռալ։ Օշարակին ավելացնում ենք կիտրոնի աղ կամ կտրատված կիտրոն։ Ես ավելացնում եմ 1 թեյի գթալ կիտրոնի աղ։ Լավ խառնում ենք, որպեսզի շաքարակալման պրոցեսը դադարեցնենք, եւ ծիրանները սառը ջրից հանում ու տեղափոխում ենք օշարակի մեջ։ Ահա այսպես։ Թողնում ենք այսպես կրակին մի քանի րոպե, մինչև մասան սկսի եռալ։ Սկզբում մասան սկսում է փրփրել, սակայն մի քանի րոպե անց փրփուրն անհետանում է։ Թողնում ենք մուրաբան սառչի, որից հետո նորից միացնում ենք կրակը եւ եփում։ Մոտավորապես 3-4 րոպե։ Հենց մասան սկսում է եռալ, թողնում ենք 3-4 րոպե, անջատում ենք կրակը եւ նորից թողնում, որ մասան սառչի։ Երրորդ անգամ արդեն եփում ենք մինչեւ պատրաստ լինելը։ Պատրաստ լինելը ստուգում ենք հետեւյալ կերպ. օշարակից լցնում ենք ափսեի մեջ եւ թողնում, որ սառչի։ Եթե օշարակի վրա գթալի հետքը դանդաղ է միանում, նշանակում է մուրաբան պատրաստ է, իսկ եթե անմիջապես է միանում, նշանակում է դեռ պետք է եփենք։ Ինչպես նկատեցիք, ես փորձը կրկնում եմ 2 անգամ, որպեսզի բաց չթողնեմ պատրաստ լինելու էտապը։ Առաջին անգամ կտարված գծի եզրերը անմիջապես միանում էին իրար, երկրորդ անգամ արդեն դժվարությամբ էին միանում, նշանակում է մուրաբան պատրաստ է։ Պատրաստի մուրաբան լցնում ենք տարաների մեջ։ Ես սկզբում լցնում եմ ծիրանները, որից հետո տարաները ամբողջացնում եմ օշարակով։ Թողնում ենք մասան սառչի, որից հետո նոր փակում ենք։ Մուրաբաները սովորաբար ես այդպես եմ փակում, որպեսզի գոլորշին չհավաքվի կափարիչների վրա։ Տեղափոխում ենք մառան, իսկ ձմռանը վայելում։ Բարի ախորժակ։